Գների իջեցում սառնարանների եւ սարցարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս Ադրբեջանցիների հայկական սուվերեն տարածքներում գտնվելը պայմանավորված է ընտրություններով։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը վերընտրվի, գերիները կվերադարձվեն, ադրբեջանցիները դուրս կգան հայկական տարածքներից։ Դուք հավատում եք այս խոսակցություններին։ Բնականաբար ոչ։ Ինչքան անց է ընտրություններից։ Ամսի 29-ին։ Ամսի 29-ը այսօր 8 օր, 28-ը, 8 օր անց է, տեսել եք գերի ու վերադարձ։ Երեք հենց կակրաս առաջի օրը մտան մեր տղեկին էլի ծեծեցին։ Տեսակ այդ վիդեոն։ Տվին, ջարդին, քացով զենքերը վեկալին դարեցին։ Դուս են եք, եթե առաջ են գալիս։ Դուք մի հարցրեք, պրոստա ապացուցեք, այդ ամեն ինչը Facebook-ում կա։ Կարակ ապացուցեք Facebook-ում, որ նայեք, դուս չեն գալի, հակառակ առաջ են գալիս։ Դի հարց չի, որ տալիս եք։ Ինչ այս դուք որոշակի պասիվություն էիք ցույց տալիս, հասարակապես լրատվամիջոցների հետ խուսափում էիք շփվել։ Ինչ փոխվեց։ Հնարավոր է ձեզ ինչ-որ խոստումներ են տվել, որոնք չեն կատարվել։ Բնականաբար ոչ, ոչ մի խոսքում չեն տվել։ Մենք միշտ էլ շփվել ենք լրատվամիջոցների հետ։ Մենք ճանաչում ենք իրանց։ Մեծ շրջապատումն են, չի որ մենք դեմ ենք եղել, ես ընդհակառակողմ եմ եղել, որպեսզի լրատվական միջոցները ցույց տան եւ ժողովրդին հասցնեն ինչա կատարվում, հա, այդ կորած ծնողների վիճակը։ Մի քանի ծնողներ իմ չեմ կարա բացատրեմ իրանց նպատակը ինչու՞ էր եւ ինչն էր պատճառը, որ իրենք հրաժարվում էին, բայց երևի ինչքան մենք հանդիպել ենք, ես դեմ չեմ եղել խոսեմ եւ բարձրաձայնեմ, եւ ամենագլխավորը իմ համար երեխաների գտնելն է։ Իհարկե բաներ կա, որ անուններ կամ ցանկալի չէր հայտարարել հեռուստացույցով լրատվական միջոցներով, բայց մենք ընդհանրապես դեմ կողմ ենք, որպեսզի ժողովուրդը տեսնի, մեր հայազգը տեսնի անհետ կորած երեխաների, ծնողների վիճակը։ Եվ այո, ովքեր են այստեղ, ներկա չեն, հա, ներկա չեն, իրանք չեն եկել։ Այսպես բաները մի հարցրեք, թե չի եթերով գնալ ծնողներին։ Իսկ ինչ խոսք մնացած այդ ծնողների, կարամ ասեմ, ծնողներ կան տարբեր շրջաններից են, Արցախից բնել նոր խոսել։ Տարբեր շրջաններից են, Արցախից բնել նոր խոսեցիք տիկնոջ հետ։ Շրջաններից են եկել, Աբարանից են եկել, Լանջիկից են եկել, Շամշադինից են եկել, այն փոքր երեխան, որ տեսնում եք, նստած է, իր եղբոր համար է եկել։ Չէ, երբանականաբար ոչ։ Չէ, պապիկի հետ է։ Պապիկի հետ է։ Ինչ մեթոդներ եք հետագայում պատրաստում իրարել, այսինքն այստեղ հստացուցիչ քանալով, որոնք են լինելու գործողությունները։ Մեր գործողությունները առայժմ սպասում ենք, որ մեզ պատասխան տան, որ մի քիչ առաջ վարչապետի օգնական իջավ, կոնկրետ չասեց կընդունեն մեզ այսօր թե չէ, ասաց կճշտեմ, կպատասխանեմ, մենք սպասելու ենք, միջև մեզ ընդունեն։ Ես պատասխանեմ շատ կարճ, այդ հարցին կպատասխանենք, շարունակել ենք թե չէ վարչապետի հետ հանդիպումից հետո։ Կտեսնենք իր պատասխանը, կգոհացնի, շատ լավ, չի գոհացնի, կշարունակվի ու ավելի շատ։ Դա հանդիպանը ասել էին հանձնաժողով են պատրաստում ստեղծել, դուք հույս եք ապում եք այդ հանձնաժողովի աշխատանքը։ Հանձնաժողովը, ինչքան ես հասկացա, Շիրակի թիմի երեխաներն էին, հա, գերեվարված։ Ինֆորմացիան նա, որ հանձնաժողովի մասին մեքսիկի ինֆո, չգիտենք էլ, մենք չենք ներկայացել, չգիտենք ինչ հանձնաժողով է ստեղծվելու, եւ եթե հանձնաժողով է ստեղծվելու այսօր, ինչու՞ չստեղծվեց 9 ամիս առաջ։ Մեկ էլ այդ հանձնաժողովը լավ ստեղծվեց, ինչ անելու հանձնաժողովը։ Իրավասություն ունենա։ Ինչ պետք է անի ֆորմատով ալինելու, ծնողներ ներգրաված են լինելու թե ոչ։ Ինչպես չեմ եք ոչ մի ինֆորմացիա չունեմ։ Ես դաժե մտածում եմ այդ հանձնաժողովը կազմելու իմաստ չկա։ Ինչի համար, ինչ պետք է անի հանձնաժողովը, եթե երկրի ղեկավարը չի կարող ոչ մի հարց լուծի։ Հանձնաժողովը ի՞նչ է, գնալու Ադրբեջան բանակցի,